Amalia Hovhanisian-i live room հաղորդման հերթական հյուրը Երκιչ Տիգրան Ասատրյանն է։ Հաղորդման ընթացքում Երκιչը անդրադարձավ մի շարք թեմաների, այդ թվում նաև Միացյալ Նահանգներ տեղափոխվելու և սկզստական շրջանում դժվարություններ ունենալու մասին։ Տիգրան Ասատրյանը նաև խոսեց 2007 թվականին Ամերիկայ Միացյալ Նահանգերում անազատության մեջ լինելու մասին։ Նա նշեց հետևյալը։ Դժվար մի ժամանակահատված էր, բայց դա էլ հաղթահարեցինք։ Ես որևէ մի հարցազրույցի ժամանակ սա չեմ ասել։ Հայերի Կիսմահից 1 տարի հետո թուղթ ճունանալու համար բանտ ընկա։ 2001 թվականին սկսվեց ստուգում, ով թուղթ ճուներ նրանց նկատմամբ։ Բայց քանի որ առ այսօր Փարքասцо ես չունեմ որևիցե կրիմինալ հետք կամ վարկ դրա պատճառով ես չեմ wrapperEl միացալ նահանգներից։ Այդ ժամանակահատվածը տևեց 11 ամիս։ Ինչև բարձաբանեցին ու ճշտեցին ամեն ինչ, այդ ամեն նեղությունը եւ դժվարությունը հաղթահարել եմ հանուն իմ ընտանիքի, իմ երեխաների ապագայի։ Շատ հագիստ կարող էի համաձայնվել ու հեշտ երկու շփաթից ինձ դեպորտանեին, բայց այստեղ կային նպատակներ։ Երեխաները շատ լավ էին սովորում, նրանց ապագայի համար էր այդ նեղությունը։ Ինչ վրա վերցրի ու պատվով էլ ამենը հաղթահարեցի։ Ես հավատում եի ապագային։ Ես լավատես մարդ եմ։ Իմ ամենադժվար ու ցանր փուլը եղել է կորուստները՝ եղբորս հայրիկիս, հետո մայրիկիս։ Ֆինանսը ինձ համար չգիտեմ էլ որերորդ տեղում է։ Օր ա եղել, որ ես անգամ 10 դոլար չեմ ունեցել, բայց ես չեմ հիասթափվել, չեմ انկճվել։ Ես սիրում եմ դժվարությունները։ Իսկ 11-ամիս անազատությունը ինձ համար մեծ դժրոց էր։ Ես միշտ հังիստ ապրել եմ։ Իմ ծնողը չի թողել, որ մենք նեղություն կրենք։ Ասում էր՝ դուք մենակ զգուշ եղեք ու անփորձանք։ Ես ձեր կողքին եմ սարիպես, բայց կյանքը մեզ բոլորովին ուրիշ կողմ տարավ։ Անքան պատկերացում չունեինք, որ այսպես կլինի, բայց ես իմ ուժերի վրա վստահ լինելով մտածեցի իմ ապագայի մասին ու հասկացա, որ ամենաճիշտը իմ հայրիկի գործը շարունակելն ա։ Զրույցի ընթացքում Տիգրան Ասատրյանը խոսեց նաև իր հայրիկի Արամ Ասատրյանի հիշատակի համերգին չմասնակցելու մասին, ինչպես նաև պատմեց թե ինչու ներկա չի եղել իր եղբոր Արտաշ Ասատրյանի դստեր հարսանիքին։ Նա նշեց հետևյալը՝ Եղբորս Արտաշ ասատրյանի ընտանիքին շատ եմ սիրում։ Շատ ջերմ հարաբերության մեջ ենք։ Կար ժամանակ, հա երբ որ եղբայրներով մենք չէինք շփվում ու դա բոլոր ընտանիքերում էլ լինում է։ Ինչ որ դաթարներ, խոսք կամ զրույց։ Ամեն դեպքում առ այսօր սկսված հարսանիքից ասեմ նաև, որ ոչ միայն Արտաշի, այլ նաև նրա տղայի Քրիշոյի հետ մեր հարաբերությունները շատ լավ են։ Ավելացնեմ նաև որ իմ տղան Արամ Սադրյանը ներկա էր հարսանիքին։ Արտաշի աղջկա հարսանիքին ամենաառաջին շնորհավորանքը տվել եմ ես։ Իմ ընտանիքի հետ միասին շնորհավորել եմ եւ ուրախացել նրանց համար։ Բայց ամենահարցելի պատճառով, որ ես այդ ժամանակ ունեի խնդիրներ, որը դեռ լուծված չէր։ Փաստաբանների կողմից կար բացթողումներ, դրա համար 23 տարի եւ ավել ես ապրում եմ Միացյալ Նահանգերում, բայց Փարքաստո արդեն Լույսը տեսնում եմ։ Շատ կար ժամանակում դա եւս կլուծվի։ Ես էլ կսկսեմ ճանապարհորդություններս Հայաստանից սկսած։ Խնդիրը մեկն էր, երբ գալիս էս ես estés, կա ժամկետ, որի ընթացքում թղթերդ պետք է հանձնես, ու վեց ամիս սպասես պատասխանի։ Ես փաստաբանին զանգեցի, ինձ պատասխան չկարողացավ տալ։ Սխալ է իրեններ։ Ինչ գումարես 7-ը, ես նորից դիմեցի այլ փաստաբանի հետ, բայց այդ պատմությունն արդեն մեծ հետքեր թողել։ Մի բան կասեմ ինձ։ Ես օրինական ճանապարով եմ եկել Միացյալ Նահանգներ, անկեղծացած Տիգրան Ասատրյանը։ Երկի չնայով խոսեց ծնողների կորստի մասին, նշելով հետևյալը. Անբավարտելի էր, եր, երբ չկարողացա մասնակցել վերջին հրաժեշտին, ինձ համար աշխարհը շուրրը եկավ գլխից։ Ցավը անբավարտելի էր, բայց իմ ձերքը բան չկար։ Եթե անգամ ես ամեն ինչի վրա խաչ քաշեի, ու այստեղից գնայի, ել հետադարձ ճանապար չկար բայց արդեն էստեղ արմատներ կա կյանքը շարունակելու համար շատ դաժան էր ու ամբողջ այդ հոկեանգիստը ես ուղիղ եթերով նայել եմ մենակ ֆիզիկապես այնտեղ չէի մի խոսքով անբացատրելի էր ես կարողանում եմ սթապ պահել տիրապետել ինձ ու երբ կորուսները եղան ես ինչ չկորցրեցի ինչ չտվեցի խմիչքի չտվեցի թմբրանյութին ու փողոցային կյանքի Այլ մտածեցի, որ եթե այսօր Արամ Ասատրյանը չկա ֆիզիկապես, ես պիտի աշխատեմ նրա անունն ու պատիվը, նրա թողած горծը շարունակեմ։ Ես իրեն սիրելով նրա անունը սրփորեն, վեհ պահելով, փորձում եմ ամեն ինչ անել, այնպես որ երկնքում իմ հայրը ուրախ մնա։ Ինչ-համար ամենաթանկը ինձ ծնողների շիրիմն է, որը այսօր ես չեմ աիցելել 17 տարի։ Ես չեմ աիցելել իմ ծնողների շիրիմին։ Իրենք ինձ համար ամենաթանկն է Կենթանության օրոք ես ծառայել եմ նրանց։ Ամեն մի գործ, որ պետք է նրանց համար անեի, ես մեծ հաճույքով եմ արել։ Եվ հայր ես, եւ մայր ես, երբ ԱՄՆ-ից գնացին Հայաստան, չանցավ 8 օր մահացան։ Սա ճակատագիր էր երևի, բառ չեմ գտնում։ Հայրիկիս այդ վերջին խոսակցություն նայն էր, որ ինքը մի բան ասաց։ Չգիտեմ Էլի կգամ թե չէ, բայց Երևի կգան, որովհետեւ Սեթոս էստեղա։ Մենք մի քանի ամիս առաջ կորցրել էին եղբորսը։ Եսուսը տրակը զույք էինք նույն օրը ծնված։ Մեջը շատ ցավ կար, վիշտ կար։ Ամենամեծ ցավը երբ հայրը worthun հանձնում ահողին։ Հայրը ցույց չեր տալիս, ցավն իր մեջ էր։ Ես երբեք բացարձակապես չեմ մտածել այն վարկածի մասին, որ հայրիկի սپان են։ Ես հերքում եմ այդ խոսակցությունները։ Հայրը այդ օր արտանանալով ասել էր, որ մրսում է։ Մալվնոր դող էր անցել։ Հորեղորրես երեխաները ասել էին. հոպար, զանգենք շտապօգնություն ասել էր չէ չեր թողել հենց այդ ժամանակ ինքնն արդեն ստացել էր սրտի կաթված եւ եթե թողներ garbage-ը կտեսնեին որ մի խնդիր կա այդ օրը գնացել էր հաղորդման հյուր երեկոյան արդեն մկրտության խาวոր էր եւ նույն առիթի ժամանակ շրջա պատված էր ընտանիքի անդամներով արամասատրյանը մեզ շատ բարություն է տվել շատ ահսվածավախ էր երբեք չեր ձգտում կալվացքներ ունենալուն Ծնողների մասին խոսքը եզրափակեց Տիգրան Ասատրյանը, ու անդրադարձավ նաև Իր և Արտաշ Ասատրյանի կոնֆլիկտին։ Ես միշտ փորձել եմ, որ խորհուրդներ տամ եւ օգտակար խորհուրդներ։ Պահերեր գալիս երբ Արտաշը մի քիչ չեր լսում, կապված իր առողջականի հետ, ընտանիքի հետ եւ ինչ որ ճափով մեր միջև եղած հարաբերություններ պատճառը։ Եթե մենք մոտ լինեինք իրար, մեր շփումը ավելի շուտ կվերականգնվեր։ Երկու տարի տևեց մեր կոնֆլիկտը։ 2022 թվականին տղայիս հարսանյաց հանդեսներ եւ Արտաշը գտնվում էր Միաթյալ նահանգներում։ Տղաս ասաց. «Պապ, ես պետք է գնամ ու Հոպարին ասեմ, որ գա ու ներկա լինի իմ հարսանիքին»։ Ասացի, որ «խնդիր, կամ արկելք չեմ տեսնում»։ Տղաս զանգել էր Արտաշին. «Ես ներկա չեմ եղել։ Բոլորը գիտեն, որ ես երբեք իմ երեխաներին չեմ ասել, որ չշփվեն իրենց հետ։ Ես ասել եմ, որ եթե ես խնդիր ունեմ, դա իմնա եւ դա ձեր վրա թողչածդի» որովհետև մենք եղբայրներ ենք, նույն արյունն ունենք ու խնդիրը շուտ անցնելու է։ Մի խոսքով՝ տղас զանգել էր ու ասել, որ ուզում է տեսնի, գնացել էր խոսել։ Արտաշն ասել էր, որ սիրով կգա, բայց պապատ ուզում է, որ ես գամ։ Տղաս ասել էր. «Այո, տղաս զանգեց ինձ ու ասաց, որ տանը լինեմ, ինքը 15 րոպեից կգա, բայց ես չգիտեի, որ ինքը արտաշի հետ աղալու մեր տուն»։ Այդ ժամանակ Ռազմիկ Ամյանը եւս մեր տաններ, ում գիտեր մեր կոնֆլիկտի մասին։ Տեսա տղայիս հետ արտաշը եկավ մեր տուն։ Գրկախառնվեցինք, նույն ջերմությունը, կար։ Մի պահ Ռազմիկն էլ սարել էր, չիմացավ թե ինչա կատարվում։ Ու մենք մի բառով, իրար թوشཔ་չելով, անցանք այդ պահը, ու ոչինչ այսօր, ասեմ, որ Արյունա ջուր չի դառնա։ Մենք գրկախառնվեցինք, լավ խմիչ խմեցինք, մեր ընտանիքների ու այդ պահի կենացը։ Հայրս, որ լիներ, Մեկ րոպե անգամ մեր խնդիրը չերտեվի։ Բացարձակապես խնդիրը ունեսվածքի հետ կապ չունի։ Հերքում են բոլոր այդ վարկածները եւս։ Հաղորդման ընթացքում Տիգրան Ասատրյանը խոսեց նաև իր ընտանիքի ու հատկապես կնոջ մասին։ Իմ ինը, իմ կյանքի ամենալավ ընկերն է, անбаժան։ Մեր սիրոթելը չի կտրվել, չի էլ բարակել։ Ամեն օր սիրահարվում եմ կնոջս։ Արդեն 42 տարի միասին ենք։ 0 դասարանից իմ անбаժան ընկերն է։ 7-րդ դասանի վերջին եւ 8-րդ դասարանից արդեն ծերը եկավ Նունեի հանդեպ ու ամեն օր ավելանում է այդ ծերը, անկեղծացավ Տիգրան Ասատրյանը։ Ողջույն իմ շատ սիրելի հայրենակիցներ։ 3 նոեմբեր 8-ին Մոսկվա քաղաքում Live Arena համերգային սրահում կայացավ իմ եւ ձեր շատ սիրելի Արամ Ասատրյանի մեծն ցուսանի 70-ամյա հոբելյանական երեկո։ Ուզում եմ իմ խորին շնորակալությունը հայտնել բոլոր ներկաներին, բոլոր մասնակիցներին, իմ երկիջ, երաժիշտ ընկերներին, ովքեր Բեմ հարթակում երկեցին Արամ Ասատրյանի երգը, տվեցին նորից կյանք եւ վստա ինչպես Արամ Ասատրյանն էր ասում, իմ երգը թեվացումը, իմ շնորակալությունը բոլորիցս տանկամ երկեցիկ իմ փոխարեն։ Սիրում եմ ձեզ, Աստված բոլորիդ պահ։

Yeah. Mm. you